Հայաստանում անցած շաբաթ տեղի ունեցավ իրադարձություն, որը կարող է գլխովին փոխել մեր երկրի զարգացման ընթացքը, ու ես ընտրությունների մասին չեմ խոսում։ Գագարին գյուղում բացվեց Elevate AI գործարանը եւ նաեւ Firebird ընկերությունը ներկայացրեց իր աշխատանքների վերջնական փուլում ինչ իրավիճակ է եւ հայտարարեց գործարկման ժամկետը արդեն հուլիսի 15-ից ընկերությունը սկսելու է ծառայություններ մատուցել։ Աշխարհում այս ռեսուրսի պահանջարկը այսօր ամեն տարի մի քանի անգամ մեծանում է, հա։ Որպես օրինակ բերեմ, Nvidia ընկերությունը դեռ անցած տարվա վերջին իրենք 2026-ի կեսի արտադրանքը, որ դեռ չէր արտադրվել, արդեն վաճառել էին։ Ու հիմա արդեն Յենսեն Հուանգը, այն կոժից կուրտկով ձյաձը, ասում է, որ 2027-ին իրենք ընդհանրապես 1 տրիլիոնի պատվեր են ունենալու։ 1 տրիլիոն դոլարի պատկերացնում ես ինչ թիվ է։ Նույն Firebird AI-ն էլ, որը առաջին փուլում 6000 GPU է օգտագործելու, բայց ինքը այս պահին ունի 25000 GPU-ի պահանջարկ։ Այսինքն առաջին փուլի իրենց արտադրանքը ամբողջությամբ վաճառված է արդեն։ Անընդհատ իմ մոտ գալիս է համեմատությունը նավթի հետ, ու նավթի առաջին պարամետրերից մեկն այն է, որ ինքը միշտ ունի պահանջարկ, հա, ու այսօր մենք ստանում ենք մի արտադրանք, որը այսօրվա աշխարհում ունի նույնպիսի անհագ պահանջարկ։ Տեսանելի ապագայում ոնց որ թե չենք պատկերացնում, որ չունենա, տնենք աշխարհի top 5 պետությունների մեջ իր մեր ռեսուրսներով, այդ ֆանտաստիկ արդյունք է։ Նա իր ամբողջականը YouTube-ում